Genius-ի եթերում իմացիրում ես ընդրում հաղորդաշարն է։ Այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք Մելիք Ռայիսյանին։ Նա հավակնում է ախալքալակի քաղաքավետի պաշտոնին։ Մելիք Ռայիսյանը առաջադրվել է միասնական ազգային շարժում կուսակցության կողմից։ Ինչպես գիտեք, հոկտեմբերի 2-ին թիմ ընտրություններ են։ Մենք ընտրելու ենք քաղաքապետ եւ օրենսդիր մարմինների ներկայացուցիչներին։ Մելիք Ռայիսյանը 30 տարի է քաղաքականությամբ զբաղվում։ 3 անգամ ընտրվել է Վրաստանի խորհրդարանի պատգամավոր։ Պարոն Ռայիսյան, ինչու որոշեցիք առաջադրվել հենց ախալքալակի քաղաքապետի պաշտոնում։ Ձեր տեղնածությունն առաջադրեց։ Ասպինջայից առաջադրվեց, է։ Չէ, այսինքն ինչու հենց քաղաքապետի դիմ ընտրությունները կարող էիք որպես պատգամավոր։ Ես ասեմ, ամենակարևոր օղական մեր ժողովրդի համար։ Պարլամենտական ընտրությունները այդ կարևորությունը չունի, ու նախագահան կանը ընդհանրապես ուրիշ հարցերը բան հիմա դե նախագահի կարգավիճակի դեպ Վրաստան։ Մեր ժողովրդի համար բնակության ամենակարևորը տեղական ինքնակառավարման մարմինները, որ թափանցիկ, լեգիտիմ, ճիշտ ու իրանց արդարությունները իրանց, այսինքն իրանք ոնց որ ուզում են մեր ժողովուրդը, այդ մարդկանց ընտրեն, որ ձևավորել այն իշխանությունը, որից պահանջը իրանք պետք է ստանան, իրանք պետք է պահանջեն։ Այդ մանդատները միայն իրանց է, մեր ժողովրդի կամքն է։ Ինչի եմ բան արել, ասեմ ձեզ, ես 30 տարի դուք ասեցիք զբաղվում քաղաքականությամբ, մի քանի անգամ եղել եմ Վրաստանի խորհրդարանի անդամ պատգամավոր։ Հիմա ամենակարևորն է, որ Վրաստանը այն ճգնաժամն է ապրում, որ այսի բացի տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունից, այսի բանն է, գիծն է, կարմիր գիծն է, որ այս եղած իշխանությունը, Բիդինա Իվանիշվիլի կոչված իշխանությունը, այն ջերմ բաժինն է, որ կամ պիտի մենա զորով, ոնց որ անցյալ տարի պարլամենտական ընտրությունները կերծելով, զորբայությունով կամ պիտի մենա, կամ պիտի Վրաստանը ապրի առաջ ընթացք, այսքան պիտի զարգացման ուղի ընկանի։ Կան մի խումբ կուսակցություններ, կոալիցիա կազմեն, ու շատ թափանցիկ ու ճիշտ ղեկավարեն Վրաստանը։ Դրա համար ես երկու պատճառի համար ես դրել եմ առաջադրել եմ հարկալի քաղաքապետ։ Ինչ եք խոստանում առաջարկում ձեր ընտրողին։ Իսկ ինչի պետք է բան խոստա։ Այդ խոստում տեղորները շատ են։ Ես ոչ մի բանի չեմ խոստա։ Պետք է պետական օրենք աշխատի, Վրաստանի կոնստիտուցիա, նրանքամ էլ անդրադառնա, որ մեր տեղական ինքնակառավարման մարմինների հենց ինստիտուտը գաղափարը բեռնազավթելին հատուկ ծառայություններ է այդ սուսը։ Ու բարի լինել, դու լավ կլինի իրանց կամքով հետ տան։ Չնայած ես վերջի իրադարձություններին են ցույց տալիս, որ ուզեն, չուզենը, նիկա իրանք խաղից դուրս են գալու, քանի որ իրանք թափանցիկ չեն, ամեն ինչ իրանք ձեռն է, զբաղվում են կոռուպցիայով, ժողովրդին սպառնում են, վախացնում են, զավելի մանրամասնում են մյուս հարցի ժամանակ անդրադառնա, ու ժողովրդին պետք է վերադարձնի իր իշխանությունը։ Խոստումներ այն է, որ եթե տեղական ինքնակառավարումը աշխատի, մենք բավականին մեծ բյուջե ունենք, կամ մեծ ծրագրներ պետության կողմից։ Այսինքն, որ ասում եք տեղական ինքնակառավարման մարմիններն աշխատեն, այդ աշխատանքը ինչպես եք դուք պատկերացնում։ Նա առաջին ամենակարևորը հատուկ ծառայությունները սուսը։ Այդ ցուցակներով իշխող կուսակցություն, մի քանի կուսակցություն, այսինքն իրենց ամենամեծ խնդիրն էն է, որ ճավախետը պետք է իրանք ցույց տան, որ հայերը ես չգիտեմ, ինչ արդարոց ժողովուրդ են, վայրենի են կամ լիարժի քաղաքացին 70% կարան իշխանությանը տան։ Ես միշտ ասել եմ, իշխանությանը 70% տվող համայքը ոչ մի բանի սպասելիք չունի, ոչ մի բանի, քանի որ իրանք մի օգի կամ երկու օգի տեղի թաղային ավտարիտետ կամ պաշտոնյակ գտնեն, թիվլիզի ինչ պետք է մեր մասին մտածիք, եթե պահանջող չկա, եթե խնդրողի կարգավիճակ, եթե մուրացկանի բան գտա, մի անգամ գտա, երկու անգամ, երրորդին էլ կասի, ամբողջ Վրաստանում կուսակցությունը վերստում են մաքսիմում 25-30-35%, ախորքելը 70-80%։ Ես ձեզ ասեմ, Վրաստանում միշտ է, որ խորնես մտնում, վրացիներն ասում են, դուք ջավախքի հայությունը ինչի է միշտ մեր առաջ ընթացը ոչ թե դադարեցնում, այլ դեմ եք դնում, ինչի համար։
Նա նորմալ է դի կոնստիտուցիա տեղական իշխանավարման մարմինները ձևավորելու կամ պարլամենտական։ Գնացի քվեարկեցի որ սա մեր տեսնեն ինչ է։ Իմաստը որն է 70% 80%։ Այսինքն ես հասկանում եմ, քանի որ մենք լիարժի քաղաքացի չենք։ Ահանդաբար մենք այդպես ենք քվեարկում, իսկ պատճառը ինչ է։ Ահանդաբար մենք դեռ չենք քվեարկում։ Ես 91 թվականից քաղաքացիության մեջ եմ, Սանկրեբուլոյի դեպուտատ եմ եղել, 3 անգամ պարլամենտի եմ եղել։ Ավանդաբար մենք դեռ չենք քվեարկում։ Այստեղ դաժե օպոզիցիաների հաղթը 2003 թվականին, ես ասեմ պարլամենտական ժամանակ։ Այստեղ հարցն է դա, որ իրանք ուզում են մեզնով, մեր ձերով պետք է ցույց տան, որ մենք այդ քաղաքական process-ի մասնակից չենք։ Մեր ժողովրդի մեջ միտք են կոխել, որ մեր ժողովրդը սենց արանում, դե իրանք ումոր ուզեն, տենց էլ կանեն։ Հա, իրան են գերեցուցակ, իրանք կանեն, ումոր կանեն։ Այսինքն իրանք ի սկզբանե վերցրել են, որ իրանցից ոչ մի բան կախված չի։ Ու իտեց երկրորդ հարցն է առաջանում։ Եթե ոչ մի բան ձեզնից կախված չի, առաջ ինչ եք գնում ընդրության։ Երկրորդը, որ գնում եք ընդրության, հետո ասում եք, մենք պրոբլեմներ ունենք, գազ չունենք, լույս չունենք, ճանապարհ չունենք։ Ես ավելի մեծ պրոբլեմ այն հարցերը չեմ էլ, երևի մյուս հարցերը մեզ բարձրացնեմ, քաղաքացիության հարցը, այդ հողերի յայլաների հարցը։ Ընդհանրապես մեր ինքնության, այսինքն հայ տեսակի պահպանման կամ կրոնի, կամ որպես մարդ մենք ով ենք այստեղ։ Այսինքն իրանք սովորել են օգտագործել մեզ, ու միշտ են օգտագործել, ես ձեզ ասեմ, քիչտը շատ, նույն այս վերջերս գագաթնագետին է հասցել։ Այն այդ կագեբե կոչված, այդ հիմպեմ կամ որ նստինգը, այդ մարդիկ լավ, լավ էլ հաբրգած, հաբրգած, ոնց ուզենք կանենք։ Բայց իրանք մեզ հետ ինչ գործում են, տեղական ինքնակառավարման հետ ինչ գործում են։ Խոսքի մի գյուղում կամ գյուղխորհրդում է ցակրելու ու մեն ընտրելու իրանց ինչ գործն է։ Այ վատն է նա, որ ում որ իրանք դրել են, դրանք բոլոր իրան նամերներ ագենտներն են, քանի որ իրանք ժողովրդի հետ չեն աշխատում, իրանք աշխատում են իրանց դրած լրտեսներով։ Այս ժողովրդն դուք գիտեք մեր ժողովրդը, աշխատասեր, շարություն չունի, պահանջող չի։ Այսինքն այն կարգավիճակը, որ խնդր է կամ հիմա ընտրություններ ա գնում են գյուղ, ասում են մեր գյուղը գազ քաշիս կամ լուս կամ այս տանիքը վերանորոգես, նրանց ձենք ուտանք։ Ասպես դուք պրարավ չեք ընտրել, դուք մարդ պիտի ընտրեք, որ նրանց պահանջ եք։ Այն աբսուրդ սիտուացիան է կանգնել, որ ես քաղաքապետի մոտ կամ Սակրեբուլոյի նախագահի մոտ իրանք իրանց բաների մեջ, զրույցների մեջ ասում են, որ մեր լուրջ հարցով էդի մարդը քաղաքացին դիմում, ասում են, գիտեք, էդի մեզ չեն թողնում անել, գնացեք պեմքայի հետ խոսեցեք։ Բա ինչ ես ընդրովին, էդի քեզնից բան չի կախված։ Մի վարկյանով ընդհատվենք, մենք ուղղակի տեղեկացնենք մեզ հետևողներին, որ կարող են Facebook-ով մեզ հարցեր ուղել, հենց տեխնացուին ինչ հարցեր ցանկանան կարող են ուղել։ Մենք կհնչեցնենք այս տաղավարում նրանց բոլոր հարցերը։ Այն հարցերի բանը ես ձեզ ասեմ, հենց հարցերի բովանդակությամբ Երևան մենք ինչ վիճակ ենք։ Պահանջող չկա, ստիպող չկա։ Իրանք չգիտեն, այ մեր ժողովուրդը ամենավառն է, որ ինքը չգիտե իր ներուժը։ Այս ընտրությունները ամենակարևոր բանն են։ Ինքը 4 տարի պիտի ղեկավարվի այդ ձեն տալով, ես մարդիկ փող են խոստանում, վախեցնում են, դպրոցի կոլեկտիվները բանդա են դարել են մյուս։ Մանկապարտեզները, բյուջետային, ու այնքան աբսուրդ է հասցել, որ ես սրանց ղեկավարներից մի քանիս ասում են, այսինքն դու մեր գիրգնաստած պետական փողն ես տանում, պետական կուսակցություն չես տա։ Այսինքն մյուս կուսակցությունները ինչ այլազգի են, այս պետությունը չեն, կոոպերատիվ են, ո՞ր պետական փողը։ Ոչ այդ ձեր պետական փողը, որ լափում եք, մղսում եք, այդ ժողովրդի հարգերը են։ ժողովրդը այս քարտաճանաչ ժողովրդից են հավաքին։ Դու փող չունեք, ի՞նչ փող։ Ձեր տված բյուջեն տեսնիք ինչ է, դուք տնօրեն եք, ռեգբի հավաքականին դուք եք Վրաստանում, մեզ հետ ի՞նչ կապում։ Մեզ խետի դրամատիկ թատրոնի նախացայի, մեր մունիցիպալիտետի ի՞նչ կապում է։ Դու մի վաղ գուբերնատորին ես 12 թվին, որ 13 թվին, որ բանը շարժման հետ, ազգային շարժման հետ, որ ընդդիմադիր էի, դատված էի, հեռու էի եկել, գոնե այդ վաղտ ես չգիտեմ, գոնե այդ կամաթակամը լավություն արել եմ, այդ 700,000 լարին տարեկան, որ շրջանը մեր տալիս էր, 480 են, 90 մինդան, գուբերնատորը իր համար ինստիտուտ ունի,
Et gubernatörü için varçabeydi bana nergatüsten en regionlarım. İran kıyan zaman bütçe tunen. Dok inç et talis. Me şajanım anote var, kari kavur çıka. İnç et talisin. Manga partiz neyini devrosun. Devrosun neyini darını memiyat bandı. Buradan eğil yankam var gelin ben endraşavim. Et kaynayık, mekhub kaynayıkın hızkın gönüm. Azım ben bağırıcı çen bağırıcım. Hedo kokkiz asmen devrosu tasakoyim. Այսինքն իրան վախենում են ինձ այդ բարավելուց, իրանց պաշտոնից զրկվելու։ Այդ մասը այդ ինչ ընդրության մասին է խոսքը։ Պարոն Ռայսյան, դուք ձեր խոսքում նշեցիք, որ դուք 13 թվականին ընդդիմադիր եք հենց ազգային շարժմանը, ու այդ ժամանակ հանդես եք գալիս այժմյան իշխող կուսակցության շարքերում, այսինքն մրցակցական երազանքի անդամ եք։ Այն ինչպես եղավ, որ մեկ միասնական ազգային շարժում, վրացական երազանք, անդադեպ փոփոխությունները, ինչով է պայմանավորված։ Հարցը պարզ է, ես մի քանի քաղաքականություն խաղացող շրջանագներ կան, դրանք միշտ ասում են տեղը փոխել է զգուշացումը, այդ մարդիկ ոչ մի ժամ չեն հասկացել։ Ես չեմ խաղացել քաղաքականություն, ես նրանով զբաղվել եմ իմ կյանքս։ Ուրեմն ես եղել եմ առաջուց մոգալակետը կավշիրի, քաղաքացիների միություն, Օրմացուկի Զորաբ Ժվայնայի զգուշացում 93 թվականից նախագահանում եմ։ Հետո եղել եմ Միացյալ դեմոկրատներ Նինոր Բուրջանաձի, ուրեմն Կախակուկավայի հետ եմ եղել, ես չգիտեմ։ Այստեղ հարցը գիտեք որն է, ես ոչ մի, ես միշտ եղել եմ օպոզիցիա, եղել եմ Զվիադի ժամանակ էլ օպոզիցիա, Շևարդնաձեի ժամանակ էլ եմ օպոզիցիա, Սահակաշվիլու ժամանակ էլ եմ օպոզիցիա, հիմա Իվանիշվիլու, եթե աստված տա այս թիմը, կոալիցիոն թիմը գա իշխանության, ու ճիշտ մեր ժողովրդին, մեր ռեգիոնին հանդեպ չպարի, ես էլի օպոզիցիա եմ։ Ես չեմ մտել քաղաքականություն, որ պաշտոն ստանամ, ավելի ես ճանապարհ գար, մյուսների պես ես ղեկավարները ոնց են, եթե այդ զորաբանով են ստանունները, կագեբի շեֆերին, թոփուրյա գար մի հատ գնաց, դախո բազից դրանց գիրկը գնաց, դե պաշտոն կուտայի, ես դրա համար չեմ եկի։ Քաղաքականության պետք է զբաղվես մի բանի համար, որ այդ ժողովուրդը, որն որ քեզ հավատացել է մանդատը տալ, իրանց վիճակը բարելավես, մեմա քու տեսակդ, քու ազգդ, մենք ճավախքում ենք, մենք շատ պրոբլեմային հարցեր էլ ունենք, բացի ընդհանուր հարցերից Վրաստանից, մենք ունենք մեզ սպեցիֆիկ բնորոշ հարցեր, կարողն է մեր լեզուն է, մեր ինքնությունն է, մեր տեսակն է, դրա համար ես քեզ ասեմ, հանկարծ չմտածեք, որ ես չեմ եղել երբեք իշխանավոր ու չեմ էլ ընդունի։ Պարոն Ռայսյան, այստեղ մի փոքր շեմ ենք, մեր լրագրողները հիմա գտնվում են Խաչքարի գյուղերից մեկում, հիմա ուղիղ կապով մեզ հետ կմիանան, տեսնենք թե այդ գյուղերը որ գյուղում են ու ինչ հարցեր։ Բարեցի, մենք գտնվում ենք Խաչքարի մունիցիպալիտետի Արագովա գյուղում, Արագովան գտնվում է Ախալքալակ Բաքուրամայրուղու վրա, մոտավորապես 10 կիլոմետր հեռավորությամբ Ախալքալակի կենտրոնից։ Գյուղում ապրում են 250 տնտեսություն, ժամանակին գյուղի բնակիչների խոսքերով ավելի շատ են եղել, մարդիկ տարբեր պատճառներով մոտ 50 ընտանիք արտագաղթել են։ Ինչպես գիտեք, գյուղում կան բազմաթիվ խնդիրներ, եւ մենք այսօր հյուր ունենք, գյուղում ենք եւ ներկայացնենք մեկ խնդիր, որոնց պատասխանը իրանք ցանկանում են իմանալ քաղաքապետի թեկնածու Ռայսյան Մելիքին։ Մելիք Պարոսովիչ ջան, ես Արագովացի եմ, Մելիք, ծնվել եմ 1955 թվականին, մարդի 16-ին, ես կուզեմ գյուղի մասին ասել, դու ինձ լավ գիտես, որովհետև դու նամ երգյուղից ես, առաջի երթին, կուզեմ, որ մեր ճանապարհները, ու այդ ճանապարհները անձրևի միջոցով քաշել է, տարել է, հող է, ինչ է, ճանապարհները կարգավորել։ Երկրորդը, ուզեմ, որ գյուղատնտեսության գործով Պերում մեր ժողովուրդը դադար նստավ, քարտոլ է 30 կոպեկով ձախին, ուզեմ, որ արդասամանից, Հեռուստանից քարտոլ կամ արդասամանից քարտոլ չստանամ, մեր գյուղատնտեսությունը զարգացնելու, մեր ախալքալակի շրջանը զարգանալու համար, ուզեմ, որ մեր ժողովուրդը լավ ապրի, դուրս չփախի, վերջը Վրաստանում, Վրաստանի շրջան, ախալքալակի շրջանում մեծամասնությունը հայեր են,
Ես օրեկան կարող է Թուրքիական Ղարաբաղի գործով չլենա, կարիք չլենա մի մեջ։ Որ գուզենք որ բան արդա ուշ երկրից չարդանին քարտոշկա որ որը մեր անի գուտանձաշան գործով։ Երկրորդը մեր գյուղում կա նման փոքր ձերանոց, դերը մեր ժողովուրդը գուզե որ ասենք թե եր բանը ձերերը գուզեն որ մի հատ Yuva meçin, senyagım sarkadı, yuva meçin. Hadi gerez mi notsun kove, kogum ga. Kareli henara minil, kenil, ete yuva meçin miyat pam versenir, mi yer tasart mi şeytan. Nasıl ki böyle bir mema, et zeran otsa sarkadı. Mema mi yer yuğum, bakulyan dana canabari veren, balit seski et çaga. Mi yer yuğu zembeske kaşı, mekenani nur. Bakın ne go aşağı girdi, tabrotsik okkingi gandavi. Դաբրոցի կողքին գտնվի աշակերտը ճանապարից չշեղվի ասենք երթա մեքենայի տակը չաննի մե բալիցեսկին ի՞նչ կա մե 5-6 տեղով չաննի նոր արագով արագ մնաց դու մեզ դու գեղացի ես ես գիտեմ դա դու մեզնեն եթե գուզես որ մենք քեզ ձեզի անդրին քաղաքապետ մենք ուրախ ենք որ մեր գյուղից ես դեդու համար գուզենք որ մե հասարակ բանի բալիցեսկիները ճարտվելեն ձանի վաճառով Ձոնը քաշելու սարային դարակտորները բան են երես ճարտել են իմպալիցեսկեներ բան չեն Էգա շնորհակալություն հարցի համար հիմա լսենք պատասխանը Բարձր չէ՞ Բարձր այ ցավոք սերդի այդ հարցերն են 30 տարի այդ հարցերն են չի լուծվի ու հարցերի մագարտակը ցույց կտար այս մարդիկ իրոք չեն պատկերացնում դա ընդրությունը ինչի համար ընդհանրապես չեմ հասկանում Այդ պալիցեսկի լիժաչի կամ այդ գյուղում ծերանոցի ծերերի համար սենյակը կանեն ռեմոնտանեն կարտոշկա ես չեմ ուզ բայց ինչի է դա իսկան տարեում կընտրեք 4 տարի առաջ ես նույնն արագովա գյուղից ստացել եմ երևի 15% երևի ոչ թեկնածուի 4 տարի առաջ բանը ես յուրիկը գործող քաղաքապետը ստացել էր 70% Բայց դուք չեք իրավունք չունիք, հասկանում եք, դուք հարակած չունիք որ գնաք այդ յուրիկին բանին ասեք, միննետ կա, ասեք որ եղբայր քեզ ձեր ենք տալ։ Հանոր դուք չգիտեք ու՞մ եք ընդրել, ձեզ ստիպել են ընդրելու։ Ես այ նայեցեք, սկզբունք այն է այդ հարցը։ Դուք պիտի ընդրեք որ դու պիտի նայես այդ կանոջը դու իրանից երեխա ունես։ Ոչ թե լևի ես դաս ուրիշին կանգանի այդ օրը պատասխանատեն չունենաս։ Դուք մինչև հիմա չեք ասել, ձեր ձենից է կաղնված, կախված։ Եթե կախված չլիներ, այս աժիոտաժը չէր լինի։ Սա ԿԳԲ դերմուստրով, դոյսիշ գիտեմ, ավտարիտետներով, գովականներով, դերսիսներից պիտի տակի վերացական երազանքի։ Դոյս ձեզ հազար անգամ ասել եմ, մենք իրավունք չունենք իշխանության ձեն տալու։ Հայ ազգը վեր ու բանակ վիճակում իրավունք չունի տալու։ Հանո եթե ինքը կուտա, ինքը քուտիկի կարգավիճակ կա, ինքը խնդրումի։ Լուծել եք դիտո։ Ուրեմն եթե այստեղ ընդրովի իշխանություն ունի, այ 30 կոպեկ կարտոֆիլ ինչի՞ց է։ Կարո՞ղ այստեղ մարդ ուտեղ չեն դնի։ Եթե իշխանություն է ընդրովի այն մեր իրատեղը, հարցը գտնի 20 օր փակեցին Թուրքիայի ճանապարհը, մեր կարտոշկան ծախ։ 20 օր Բաթումի ճանապարհը փակեցին այդ ֆիտոսանիտարիա հետ փչացած հիվանդ կարտոշկանը, բայց դրանից բաղուց չկա։ Դրանց պետք չի։ Ես տարի մարդիկ դուրս են գցել։ Դուք հայտնում եք դուք ձեր ընդրվել դեպքում գլուցեք այդ խնդիրը։ Միանշանակ։ Ես չեմ լուծել, մենք միասին գլուծենք։ Դուք հասկացիք մի բան, դուք ձեր դուք որ մեկին քերարգեցիք կամ ձեր տվիք, դու այդ մարդուց հարակած դիքաս, դու պիտի պահանջես, դու պահանջել չի։ Կարո՞ղ դուք չիդեք ու մեկ ձերները դավե։ Պոլիցիսկի ու կամ ուզելը։ Իստե մեր ռայոնը սա պոլիցիսկի է։ Մենք կոնտրաբանդայինք, դորմի չկասկցի։ Մեր ժողովուրդը այստեղ կոնտրաբանդայի պասպորտները կառնեն դուրս գնեն։ Մարդ ուտեղ չեն տանի, տեղական ինքնակառավարման մեջ այս մինջերսիկ շոխադարուցիկ ադիգենցիկ կաշխատի, որ միտով լավ վարացեր են գիտի։ Տեղական ինքնակառավարման մարմինի մեջ պիտի տեղացին աշխատի։ Ես չեմ կանացի մինիստր Թիվլիս ուզելու, որ ասենք կամ վարացերեն լավ չի դես, կամ ես ինչ գիտեմ մասնագիտություն հետ կամ կվալիֆիկացիա չի համապատասխան։ Ես տեղում տեղական ինքնակառավարում եմ։ Ես գուզել այո, այ ես ձեզ ասեմ, ես ոչ թե ներեցած եմ կամ չներեցած եմ,
Որսենք դա չխարոլացի յուրգին 70% տավի, այդ գիրան չեք տավի, յուրգի պրինցպես իրան դեմ, ոչ մեկին դեմ նա բան չունեմ, ես այդ սիստեմի դեմ ունեմ, որ այդ ինչ էլ կենեք, որ դուք ձեզի չի կարգի, դուք ձեզի չի կարգի, դուք ձեզ մի կարշա դեպուտատին կամ քաղաքապետին, ձեզի համար պրարապ կամ ես ինչ գիրեմ բանենի, ծերածերերի համար տունը սարքի, դուք հասկնաք, որ մեր ամեն գեղ է, մի 20-25 կատ միլիոներ կա բանով, դոլարով Ռուսաստան գոնի, այդ մարդուց ինչ խոր չեն թողնի, քան ինվեստիցիային են, աշխատատեղ ստեղծեն, մեր գյուղի է այն Արագովայի կեսը, ռուսական պասպորտ ունի, հնդրության չի գնա մասնակցի, ու ընտանիքին անդամներին, այս հատուկ ծառայությունը սպառնալու, եթե ձեր ընտանիքը չտեղից, քեզի դուս կենեն. Առաջինը, սա այս կարևոր հարցեր ես ձեզ ասեմ, այդ քաղաքացիական հարցը, այդ մեմունությունը սրանք ինչ որ բացել են, հարց ասելուց վրաս լեզվի պատմության գիտելիք, ինչ գիտելիք, մարդ հետ էստեղ է ծնվել, իր ընտանիքի մի անդամ է ծնվել, գոնե հերն է, մերն է, կինն է, քուրն է, աղբյուրն է, աղերկան է Վրաստանում, ավտոմատ պետի ստանա, ավտոմատ պետի ստանա, ուրս ձև չկա, սրանք պրախլատկաներ են դարել, շատ դժվար է, հարց ասելությանը, ինչու մաս, ինչ պիտ հարց ասելությանը, շպիոն են, ինչ են այս մարդիկ, սրանք Վրաստանի քաղաքացին, ես կուզեմ որ դու ձեր մեջ դաստիարակեք այն մարդը, ըմբոստ մարդը, որ ձեզի հետ հաշվին եստին, ձեզ հետ հաշվին եստին, ձեր պահանջը, դուք գիտեք որ ձեր շրջանը, մեր շրջանը բյուջեն ինչ կան է, ու ինչ կան գա ծախսվի, ով գա, այդ դրանք, ով գա տանի տուն, տենց ասեմ, թալանի, դուք ու մոր հնդրել եք այդ մարդին, դուք պահանջ էլ չեք կենա, մենք գեղացու անուն, ենք մեր դաղան, ենք ջայլ, ենք գյուղապետի, նրանք ես բոլորին էլ լավ գիտեմ, մեծամասամբ էլ ես եմ ինձ ժամանակ նշանակել տվել, բայց հարց էլ է որ այս մարդիկ դարել գործող հատուկ ծառայությունների ագենտ, դու եթե Վրաստանի ԿԳԲ-ի ագենտ դառնար, էլի ոչինչ, մեր Վրաստանն է, բայց դու գիտեք որ երկաթգծի պատճառով Վրաստանի հատուկ ծառայությունները ում պատվերն էին կատարում Ադրբաջան թուրքական, դուք լավ գիտեք, մենք ունենք ավելի մեծ խնդիրներ, մեզ համախերպվածություն է պետք, մենք պետք է ըմբոստ լինենք, օպոզիցիան անպայման պետք է հարկելը քան խախտի, որ գոնե սաղ այդ Թիֆլիսի տակ կաբինետներից կան, ոչ թե մի հոգուց էին հանձնարարել կամ ասել են բյուջետը կեր կամ մարդ սպանել կամ ես գիտեմ Արևանգի, գնա աշխատի, որ չգան ժողովրդի մեջ մտնեն սինդը, դուք ինչ պահանջ ունիք, մեկը գազ չունի, գազ ինչի չունի, ջուր չունի, ես գյուղեր գիտեմ 2-3 միլիոն լարի են ծախսի, ջուրերի չկա, գազը ինչը գելուր չէլի, ես չեմ հասկանում, 1500 լարի կարնեիք, 900 է, 1200-ը չի դեմ, այս պինջը ախեցքան 120 լարի, 1500 լարի կարնեիք, դուք գրել եք, դոգովոր եք գրել մունիցիպալիտետը, որ 10 տարվա մեջ ախարկել եք ու Նինոս Մինդայի շրջանը պետք է գազաֆիկացնեք, ի՞նչ չէ գազաֆիկացնում, դուք, այ ես ձեզ մի բան ասեմ, որպես համագյուղացի, հարկելի ջան, թեզիս եմ, մինչև մենք մեր իրավունքին տերը չկայնանք, մեր հերս աշխ չի լի, թե չէ ում են դի վախ ենակ, վեր ում են էր ես իշ գիրեմ ստեղ պազինեք սինորետ հաց եմ գիրել, լեսցեք դուք 4 տարվա ձեր ապագան, ձեր երեխեքի ժառանգության սա, ապագան պիտի համի քվեարկեք, մյուսը ձեր գործն է, կուզեք ձեր տվեք, կուզեք ես չեմ եկ ոչ մեկիտ մուրացել ձեր, Արագովը պապական գյուղ ես է մեր ազգը Ռայսան Արագովս, մի անգամ չեմ եկ ես էլ ես ձեր տաղանեմ ձեր տվեք, դեր պրոբլեմն է ինչ որ ասիք, էդ դրանք պրոբլեմ չեն, էդ դրանք մի շապատվա մեջ լզվող հարցեր են, ընտրեմ. Հարցեր ունենք նորից, Շուշան, երևի դեռ չեն կարողանում կապ հաստատել, մենք եթերում ենք, մարդկանց շատ հուզում են, շատ հարցեր էր, տարբեր հարցեր էր հուզում կրթության վերաբերյալ, ես իրանց տեղը բարձրաձայնում եմ այդ հարցը, գյուղում շատ կան երիտասարդներ, որոնք սովորել են եւ Վրաստանի բուհերում եւ Հայաստանի բուհերում ու այժմ անգործության են մատված, աշխատանք չեն գտնում, ինչ կարող եք անել իրանց հարց այսպիսին է, ինչ հնարավորություն ունի չեմ տա մարդոց, ձեն չեն տա, իրանք պահանջող չեն, խնդրող են, ես կսեմ որ տեղական ինքնակառավարումը
Պետք է աշխատեք դերի մարդիկ, ոչ թե ասպինձեցի, չոխատարուցի, աղացխեցի, դուք չլեցիք էլ։ Գիտեմ ավարտել են, գիտեմ որ ավարտել են։ Մի մասն էլ շատ լավ էլ վերացել են գիտե։ Բայց ես գիտեմ մյուս բանը, 200 հոգեստր ԿԳԲ-ի տեսուչկա աֆիցերներ։ Իրենց կարիքներն ու սիրականներն ու մորքուրները սաղ մերքով կաշխատին։ Կարադոքին շենքերում են դա, ինձ հետաքրքիր է։ 740 կվարտիրայից 200 հոգի հին բնակվող են, 500 կվարտիրան ուր դեղ են։ Ում են դեղ, ինչու համար։ Պարոն Ռայսեն, հարց են մի քիչ, իրենք ասում հարցնում են, ինչու այսօր կերթված երիտասարդությունը։ Հանոր, մեր, ուրեմն, ոչ մեր, այսինքն ձեր անձալ ընդրված իշխանությունը իշխանություն չէ։ Դրանք նշանակված հատուկ ծառայություններ կողմից մարդ են, ու դրանք այն ծրագիրն են տանում, որ ստեղ անարդարություն լինի, ստեղ անհավասարություն լինի, օրենքը չաշխատի, ժողովուրդը հիասթափվի, ստիպված առնե խոփանի կամ ռուսաց կամ եվրոպայի ճանապարհորդան հելնե գնա։ Այդ պասպորտային ռեժիմը քաղաքացիական ռեժիմ դա դրամա է միտված։ Աշխատատեղ չստեղծել է։ Այդ յայլաները կաշիս քեսը քսպետական է, քեսը բանն է, կարոնին, կարոնական են, մանաշկանուն է, քեսը հատուկ զապավետնի է, մեկը պաղրանիշնի է, ես չեմ ասկում։ Ինչքով Բաղդանովկա ու ընդրված դեպուտատն ու հաղը վերնուր տեղ ունե ընդրի, 8000 հեկտար ունեն, մեկանով չունին, խոփանոր չենքանած, չենք են ամետուն ընդվայել։ Դուք հարցում, հեմ ես Արագովսոս հարցի տանդը, այդի կարերն որ ունեի, կարերը, ով արմացոգի ծորակ հորոք պայս, այդ կան տարի ժելեզը բիտոնի զավոտի դիրեկտորներ, պայել էր։ Ինչի եք տեղ, ում եք տեղ, եմ գեղացիք, մեր շոքըմ գրավել արնելուն համար փոպիր դան, ինչի համար։ Դուք ձերը տոր չգայնակ պահանջել, դուք պահել, ընդրության միջցով, դուք հեշ մեկ են բամա չեք կերա պահանջել, հերթական անգամը գան ձեզի խոստան, խապեն էչ տանդին։ Նորից հարցուն են երևին։ Խետրեն, նորից հարցուն են, թով նորից տան։ Ելի գե ճաղայն ասնես ինձի։ Ես չճաղայնանալ են, այն հաշտիկ իմսիկի ծավի է, չէ, ես իմսիկի ծավի։ Անդեր ես որ քաղաքացիական զբաղ եմ, այսի արդար հարցեր ու արդարության ու կաշին։ Դաղ սիդս կծավի, հեմ արդոր գիրկ եմ աստին, ուրոշ որգանները է ծավի։ Իմը սիդս ծավի, այս ադրես կծավի։ Կորեկտության սահմանես ինչս ուրոշ բաները է ծավի։ Ուրեմն դավին տեսնեմ դա։ Բայց ես մի քիչ այդ միտքը զարգացնելով մեր շրջանում այս օրերի փոսակցություններ են տարածվում, որ եթե ազգային միասնական շարժումը գա իշխանության, այդ դեպքում իշխանության ասելով օրինակ ընդհանուր երկրի մասշտաբով իրենք ավելի շատ ձայներ հավաքեն, այդ դեպքում պատվաստումները չեղարկվելու են։ Մենք ձեզ ասեմ, տեղացմոտրենը հիշեցի չեղարկեցին նկան։ Մի երևի մի տասնյակից ավել հարգերի տեսակ չհարգեցին։ Նրանք ռեֆորմատորներ են, ունեն իրանք սխալներն էլ ընթացքում, բայց պիտի միշտ կոնտրոլի տակ լինեն ու սխալները քիչ են։ Այսինքն ժողովուրդը առաջ ընթացքը։ Այս պատվաստումների համար ես չգիտեմ դպրոցի դասադուլներն ստիպում են, չէ, ստիպում են, երևի ստիպում են, նրանք մեզ փողեր են աշխատում։ Այդ բոլոր այդ համակարգը բժշկական, այդ հոսպիտալներով, այդ ապտեկներով, այդ մի ես իշխող կուսակցությանը, այսքի մի մարդը, Բիձենը Իվանիշվիլի ջեբի վրա են աշխատում։ Դուք գիտեք, որ մերը կատաստրոֆիկ վիճակ է Վրաստանում, առաջ տեղն է, Մահամեդ դեպքերով մեկ էլ ընդհանուր այդ վիրուսը վարակողներ, առաջ տեղն է տգոսային հարաբերություն, ինչի։ Հանոր չեն զբաղվում ընդհանրապես, ոչ ոք, ոչ բան, հիմա գրել են, անցյալ տարի ընդրաշավի համար է կորոնավիրուսի դեպքերը շատացել, այսքան մի տարի առաջ ընդրության։ Ընդրաշավի ժամանակ։ Ժամանակ։ Ուրեմն, ես մարդիկ մինչև հիմա իշխանությունը չի կարող հստակ ու հասանելի մարդկանց լեզվով բացառել, այդ պատվաստումները ինչու համար է պետք։ Ինչ է տալիս իրանց։ Այ ընկել են մաշինիկության, լատարեայք խախսնեն, դերում են երկու հոգի Բաղդանովկայից ահելքը, նույն կազինոն են դարձել։
Թողել է առաջինը մեր բժշկությունը, ընդհանրապես այդ մինիստրություն բան ինչու՞ն է։ Հասկանամ, թե այդ պատրաստումը պարտադիր է թե կամավոր։ Այսինքն որը ավելի մեծ էֆեկտ ունի։ Մենք վերջի տերն ենք աշխարհի մեջ, վերջի տերը։ Պատրաստումը կամավոր է։ Բայց ես գիտեմ, որ այս ազգային շարժումը, այսինքն կոալիցիոն իշխանության գալու ժամանակ, քանի որ տարբեր կարծիքներ պետք է լինի, պլուրալիզմ պետք է լինի, պետք է ամեն ինչը լավ մտածեն, ոչ թե մեկի զորբայությամբ գնան։ Ու ես գիտեմ, որ այս հարցի լուծումը կդա, ոչ որ շատ մյուս հարցերի։ Ու ամենակարևոր հարցը, որ արդեն հնչեցվում այդ ֆայլերը, լեվի, որ տրել էին այդ ագենտուրայի անուններով, որ այդ կառույցը ես գիտեմ, որ միանշանակ գիտեմ։ Եթե ոչնչանալով, այսինքն քաղաքականությունով, այսինքն ժողովրդի կառավարման պրոցեսից ոչ մի կապ չունենան, թող գնան շփյուն բռնեն։ Հանոր այս ժողովրդն հասկացիք ամենամեծ խնդիրը մերը, այս ցուցը է ԿԳԲ-ն։ Եթե դա չի լավ, այդ ազգային անվտանգություն։ Չէ, ուզում ես, հա։ Չէ, դրանք ազգային անվտանգություն չէ։ Սրանք մեր պետության վտանգ են։ Մեր ժողովրդի համար կատաստրոֆա։ Այս անդամության ծառայությունները այս հենց ավելի ինչ։ Ամրացան ձեր ասելով ճավախքում հենց ձեր իշխանության։ Հա, մեր իշխանության։ Ես մեր ճավախքում։ Այսօր դուք ձեր դեմ եք պայքարում։ Արոնիկ ջան, դու խանիսքի, ես այդ իշխանության մաս չեմ եղել։ Ես իրոք չեմ եղել։ Ես ոչ թե իմի բանկի։ Եթե ես ելի անունները վարձի վեր ինչ աշխատի, իր անունեցվածքով վերածու, ես չեմ եղել։ Իմ հայրս գազկանտորի 30 տարի ղեկավարը գազերի ուրիշ հիմնարկտար է։ Ես իրոք չեմ եղել։ Ու ես եմ վախտել եմ իրանց հետ պայքարել։ Ես միակ մարդն եմ եղել, որ 19 տարուց դատել եմ։ Ժորգին նստեցրել է, Մերջան Ժորգին։ Ինչի համար, կարող է սովոր չեն ասում, ոնց կարա այս մարդը մեզ ասածը չանի, չկազի։ Ես իրանց ես դեզ ասեմ, նույնն է հիմա էլ եղավ, հիմա էլ։ Առաջինը այդ ազգային անվտանգության մասին ասեմ, դա մի պիտակավոր է, դա ազգային անվտանգություն չի։ Դա մեր պետությանը մեր ամենամեծ վտանգն է, սպառնալիքն է։ Գիտեմ, որ իրացրած մալուխն է, միտևել եմ ասի։ Հաստատ գիտեմ, որ հանելու են ասպարեզից, քաղաքական ասպարեզից միանաշանակ գնալու են։ Երկրորդը, ես էլ եմ ասում, ես ոչ մեկին ոչ ստորագրություն եմ տվել, ոչ վեբով կային արել, ոչինչ։ Եթե այս իշխանությունը եկավ ու Աստված տա, որ քաղաքանը մեր ժողովուրդը շատ հարցեր ունի իրանց հետ կապված, եթե մեր ժողովուրդը ես եմ գրկանում, հենց առաջուցած մեր հայությանը, մեր տարածաշրջանի գլխավոր խնդիրները, այդ պասպորտի ռեժիմը, քաղաքացիության այդ հողերի սեփականաշնորհումը, ընդհանրապես աշխատատեղի ինվեստիցիաները, մարդը իր մարդը, եթե չորսով ես էլի միանշանակ օպոզիցիա եմ դնում։ Որ կուսակցության դա։ Հնոր, այդ ձեր հարցը ես գիտեմ պատասխանեցի, ես իրանց դեմ եմ գնացի, ես ոչ մեկի դեմ էլ չէի նստի։ Հիմա ի՞նչ եմ նստած ձեզ ասեմ։ Այսօր եթե գաք իշխանության, նորից պատրաստվում եք հնդկություն գնալ։ Եթե խոստումները չարած այդ քաղաքական ուժը, երբի։ Մեր պրոբլեմը այն է, որ ճավախքում քաղաքական ուժ չկա, կուսակցություն չկա։ Այդ նույն մարդիկ են, անունները գուզեք տամ, չնայած իրանց ռեկլամի համար չեմ ուզի։ Այդ նացիոնալների ժամանակ, որ քաղաքապետ, սակրեբուլով, դրանք նույնն են։ Իրանք այդ որ նացիոնալներ, այ նացիոնալներ ինձ ինչի են, բայց վարում մեր Աբիշվիլը։ Ես միշտ դեմ եմ եղել այս Ախոսխայի այդ իրանց բանը, որ Ախոսխան միշտ նայել է Ախոսխանակ, ասենց իրան բանը պատրոնաժի տակ, այդ Ամիրան Մեսխելին կա, այդ ագանքներ, ԿԳԲ մարմնի, ինչ գալիս էր մարդը, ինչ որ դրսից հեղինակություններ էին բերում, դեպուտատները, մինիստրները, բաները, մի բան է համար, որ երկաթգիծը հանգիստ, թուրք Ադրբեջանը պատվերն էր, հանգիստ կարոցի, առանց ոչ մի միտինգի, առանց ոչ մի բանը։ Հիմա նույնն են անում սրանք։ Մենք ես էլ եմ մեր ժողովրդին դիմում, մենք իրավունք չունենք չննելու ըմբոստ։ Մենք պիտի դեմքը վերցնենք յուրաքանչյուր իշխանությանը, ես Մելիք Ռայսյանն եմ, ձեզ եմ դիմում։ Յուրաքանչյուր իշխանությանը, դրա հետևանքը գլինի այն, որ մեզ հետ հաշվի կնստեն որպես հավասար քաղաքացի, անդրադարձավ գաղտնիքը։ Եթե գնալու եք էլի խետրով, վախենալով, չգիտեմ դաբրոցի, այո, բավջի դաբրոցի, այն դաբրոցներ ընդհանրապես, մանկապարտեզ դաբրոցներ, ազգը չի կարա առաջ ընթաց կապը, եթե կարծություն չունի։ Մեր դաբրոցներ դաբրոց չեն, կարծոջախ չեն, դարել է մի մետ բանգա,
Hasmi ղեկավարությամբ որ ընդդրություններ կերծեն։ Ուրիշ ոչ մի բան չի զբաղվում։ Չեմ ես քեշտա մտի գյուղերը գպետի 7 ու 8-ին հանդիպում ասում են բարեց է բարև չին տավախինան։ Բայց ինչ են բախինան, ասեն 10 հատույի։ Հայս հասկացա 5-600 լարուի։ Այդ դիժա է սրանց է սպառնալիք դրա մենք ես կենենք գործ։ Բայց կարծես չեմ բախինան, կարող են ճանաչում։ Ինչու եք հենց մտածում որ ինձ չեն ճանաչում։ Դուրս են դա։ Ես ուրիշ բան եմ ասում, իշխանությունը պիտի ձեն չտա։ Ինձ համար ես ձեզ ասեմ, այդ սեկրետ պոլիշիները չեմ բացի։ Ես երբեք իշխանության գլուխի բան պաշտոնի աթոռի համար չեմ պայքարել, ոչ փողի, ոչ բիզնեսի, ես ոչ բան համար չեմ պայքարել։ Ես ասում եմ, որ ես պատասխանություն եմ ասում։ Ես 60 տարի այդ գործն եմ անում։ Ես ուրիշ բիզնեսով բանով չեմ զբաղվում։ Բյուջեթը մեզ խելով բան չեմ զբաղվում։ Ես գուբերնատորներ, բեմած գիգլայս, մյուսից, իրենք եթե իրենք վատ էին, բան դուրս է արվում շրջանից, հիմա ես չեմ տես այդ բանը։ Քանի որ դրանք բոլորը դնովի մարդ են, այսինքն դրանց այդ կուկլաներում, տիկներներին, թելերը, քաշուկները, դրանք պատասխանատու չեն, ուրեմն մեր ջավախ ավելի մեծ պրոբլեմներ ունի։ Քանի որ եթե դու արածի պատասխան չես, դա ուրեմն վերջը լինի, կատաստրոֆա է, դրա համար եմ ես ասում։ Ու չէ, իր ձենքը տան չեն, դա ես ինձ ասում եմ, պարզ, ինձ մանդատ տվեք, ես ձեզ ենթարկվում, ինձնից միննետ կաք, եթե չեք ուզ, ես ձեզ առաջուց ասեմ, ես ընտրվելու դեպքում, չէ, այս երկու շեքել ազատել եմ, իրականը օրինականության շրջանակներում գնալու են պոլիցիայի ու ԿԳԲ-ի տեղը, այդ զաբորը հետևը, անպայման, պոլիցիային հոգը հատկացնել, թողեց իրանց համար թափանցիկ, Իդ ոչ ոչ ցավ ամբողջ Վրաստանում թափանցիկ Շուշա բանդո պոլիցիաներ կա, մեր մոտ տեսել եք, տակից քաշին, վերևից քաշին, ճիշտ մեզ տերորիստի դերի դերի չի մարգին։ Այդ որ քաղաքի կենտրոնն է, կենտրոնը։ Իրոք շնչի որպես տուրիստական կամ հյուրանոց այլ բան։ Հասկանալի է, եթե ընդրվեք ախալքալարի քաղաքապետ այդ դեպքում կանեք։ Պարոն Ռայսյան, մի անգամ ձեր հարցազրույցներից մեկում նշեցիք, որ Աստվածչյանի որ ընտրվեք։ Հա, հիմա եմ ասում։ Այդ դեպքում ինչու եք մասնակցել։ Մեծ խնդիրներ ունենան այդ չերևացող տերերը։ Այդ զազաները, զուրաները, այդ ԿԳԲ-ները, այդ կան։ Դուք հիշում եք 2008 թվականին ինչ բաներ էր, երկու այդ ներքևներ։ Ո՞նց էին վարում այդ բաները, այդ ագենտուրների թղթերը։ Մեզ որտե՞ղ էլ են ձեռբացել, ամենակարևոր խնդիրը մեզ համար։ Որ ժողովուրդը չեք ինտեգրված, այսինքն pedagogan լեզուն չգիտի։ Պաշտոն այդ pedagogan պաշտոնները, ստիս պաշտոնները դասադրում ասածու, դրանք որպես նավրուսկային տալիս, որ անպայման ճիշտ է սխալ մեր ասածը պիտի անես։ Մեր ժողովուրդը պիտի այդ դաժե անգամ այդ մարդիկ, որ նոր հավաքագրվել են իրանց ագիտները, պիտի դուրս գան, քաղաքացիս գան, ազատ են։ Այլ տարբերակ չկա, դուք հասկացիք, քանի որ այդ մարդիկ ինչ անում են մեր բնակության օգտին չեն անում։ Իրանց համար են անում, այդ այլաներն էլ իրանցը, այդ կարերներն էլ, այդ բյուջեներ, այդ ստից անվորակ աղերքանակ շինարություններ գնեն կամ բանը բարձուրներն է կամ լուսն է կամ ասֆալտ, այդ որ դեզ որակովին։ 20% տեղով կագիպ են վենոր, քեզի իրավունք է տա վենոր կարես է տենդերը, 20% սրան, 20% սրան, այդ որակով որ դեզ պարխանում, ճանով ոնց անում։ Պարոն Ռայսյան, մեկ Facebook-ի մեզ հետևողներից մեկը, օգտատերներից Սերյան Հարությունյանը հարց ունի. Դուք ձեր իշխանության ժամանակ, երբ դուք իշխանության էիք, այդ ժամանակ ինչ լավ բան եք կատարել Ջավախի համար, գործ եք արել։ Ճիշտ ասած, ես ահել բան ասել ես, ինձ մեր մոտ մեր ժողովրդի մոտ ոնց է դված, բարեգործություն, չգիտեմ, ինչ բարեգործություն։ Ես անակ, ես հաշվեմ ինձ, ես չգիտեմ, իրեք անգամ ընդրվել եմ, այդ պարզ է, որ հետ այդ վաղթ այդ կարուսները չկա։ Դե համար այդ ժողովրդի, այդ գյուղի բնակցությանը կամ այդ տվյալ բանը, լեզու են գտել, մենք հասկացել ենք իրար, դե համար են ձեն տվել, դենց է ձևագիր։ Ես ճիշտ ասած, ես 2009-ի սկզբին ինձ համար եմ ամենամեծ բանը, այսինքն տնտեսական կեսով, որ այդ Հայաստանից կարողացանք լույսը բերել, շատ դժվար էր։ Նույնիսկ մարդիկ կան իրանց վրա է ոյագրում, բան չնայած իրանք հենց այդ պրոցեսի շատ դեմ էին, քան որ իրանք էլ ունեին այդ հեկերն ու բաները։ Ստացանք երբ 24 ժամ հուսանք ունեին։
Սարած կարևոր է ձեզ ասեմ։ Ես երբեք ես իմ արած ադգամավորելնելու վախտը մեր ժողովրդի ոչ պատիվը, ոչ անունը, ոչ էլ հայ տեսակի կեցվածքը Թիֆլիսում չեն գցել։ Այդ դեպուտատը պիտի այդ դերանը։ Ադգամավորը պիտի օրենքների հետ աշխատի, մեկ էլ որպես երես փոխան այդ ժողովրդի, որը իրա մանդատ է տվել, այդ պիտի նայի։ Սրա ուրիշ բաներով ես զբաղվում, տենդերներով, չգիտեմ, կադրային հարցերով, ի՞նչ կադրային, պատգամավոր ի՞նչ գործ ունի տեղական ինքնակառավարման պարլամենտի մարմինի հետ, ի՞նչ գործ ունի։ Այս մերերում տեղականներով այդ բաժինները, վարչությունները, ինչի կիսա կզած պահի, մարդիկ կարող են մասնագետեն լավ, որ ուզում են աշխատել, բայց չեն կարող, քան իրանք չեն թողնում։ Ոչ մի հարց իրանք չեն կարող լուծել։ Ես շիրմայի համար ես երկու հիմնարի շիրմայի, ես դեպուտատները, ես 100 տարի ասում եմ, դրեք, հունգարիները, փետրվարին եպեք է բյուջետը բանանում, բաժանում, շրջանի բաներում, դրեք մարդիկ տղպրյամո եվիրով տեսնեն, որ այդ տարածքին այդ գյուղին, խոսքին Արագովային համար, ոչ թե չարաբաստիկ է, ես գիտեմ, բան այդ ինչն է, հարսնատունն է, թաղման տեղը, 5 անգամ ռեմոնտ են գյուղապետն ու պատգամավորը իրանց շայնը հայտը, այդ մի բան սարկեք այդ գյուղի բաների համար, ծերերի համար, կակ այդ լեժաչի պալիցիս կի կամ ստայաչի պալիցիս, այսքան մի բան արեք, որ ժողովրդին են, յուրականչուր գյուղ գնա, 64 գյուղ, բոլորը պրոբլեմ, ջերի պրոբլեմ, հողի պրոբլեմ, ու ամենակարևորը, քաղաքացիական պրոբլեմ, մեզ տեղ չեն ուզում որ ապրեն, մենք պիտի գնանք, ես արդեն, այդ 20-25 000 հոգի, որ Խոփանի ճանապարհն էին բռնել, նացիոնալների ժամանակ այդ ամիրանը բան սխեմա մտածին, որ անպայման սպրավկային գալի, որ Հայաստանի քաղաք, այդ նույնը ստանում էին ադրբաջանցիք Բաքուն, բայց ես չեմ տեսել, որ 3700 հոգի ջավակից հայ է դուսիրած, վթարած ես մեր ռեգիոնից, ես հոր նումորը գերեզմանին, բարեկամներին, ընկերներին, հարազատներին չկա ես, ես մի հատ թուրք ադրբաջանցի չեմ տեսել, որ դրան պասպորտից, գրազնաստույից զրկեն, չեմ տեսել, այսքան էլի նույն օրենքը, իրանք, կիրառում են մեր դեմը, ազգային փոքրամասնությունների դեմը, չէ դեպուտատը մի հատ էլ անդրադառնա, դեպուտատը այդքան շատ անելիք չունի, եթե օրենքը ճիշտ ինքը հետևի, որ ճիշտ օրենքներ ընդունի, ու ճիշտ օրենքներով աշխատի, ոչ պրարաբի, ոչ էլ բան այդքը, իմաստ էլ չունի, ընդրություններով զբաղվի, ինչ ընդրություններով, ընգել է սպառնալիքները, սրան են կանչում, ջերկիսաններում, պովերներ են կանչում, մեր ցուցակը, ուրեմն 29 հոգի, 22-ին էլ կանչեք սպառնացել, 22-ին էլ, գիշեր, ցերեկ, բարեկամով, հարսով, աղջկանով, եշկրով, Մոսկվայից են զանգում, հել այմար դրանց հետ ինչ գործում ես, բայց ինչ, ի՞նչն է պրոբլեմ, ես չեմ հասկանում, բոլորը համար ընտրություն է, թող ժողովրդի քվեարկի, կարող անցնեին, կարող չանցնեին, անցնեին էլ ժողովրդի համար են անցնելու, ժողովրդին քերկելն է մեր անցնելու մի բանը, որ մենք ոչ մեկից կախում չունենք, ոչ մի ստորագրություն չենք տվել, ոչ մի խոս չենք տվել, իրանց ուզածով կլինի, թող ուզեն ընտրեն, ուզեն չընտրեն իրանց կողմը։ Ինչքան եք գնահատում այսօր ձեր շանսերը։ Մենք հաղթելու ենք, մենք շանսեր, գիտեմ, ես գիտեմ ամենավատ տեղն ենք մենք, հանոր Թիֆլիսի հետ ընդհանուր Վրաստանի պատկերը շատ վատ է իշխող կուսակցության համար, նու ոնց որ կանոն է, որ ազգային փոքրամասնությունները մի քանի անգամ պիտի շատ ձենտան իշխող ուսակցությունը, որ հավասարակշռեն իրոք են զարգացած քաղաքականացված մասային, որոնք մեծ քաղաքներում են ապրում, դրա համար մեր ամենավատ տեղն է, ամենա, հնոր, նու ես ճնշում եմ, որ նորս ինքը տրադիցիոն, այսինքն 15 տարի այդ հատուկ ծառայությունները, պոլիցիան, անօրինական կարուսներ են դրանք, անօրինական, մեր ժողովրդի դեմ են կարուսվում, այդ դրանք, որ ինչ որ խոսքեր են տալի, խոստումներ են տալի, իհարկե շատ պրոբլեմային կլինի, բայց ես օպտիմիստ եմ, գնալով, գնալով, մեր ժողովրդի գիտակցումը շատ շատանալ։ Անդրադառնալով ընտրություններին մի քիչ չշեղենք թեմայից, շատ մեծ ազդեցություն ունեցավ ձեր կուսակցության օգտին քվեարկողների վրա, այսինքն մարդիկ արդեն վատ տրամադրվեցին, այսօր կա այդ արձագանքները, այս ընտրությունները։ Ես չգիտեմ այսօր կա, չկա, ուրեմն ես այդ վաղ մոտ 600 գեղց հայտի ֆաբրիկայի դերձ, ուրեմն հասել է իրեն բանը, որ հատուկ գյուղում ունեն կոմիսիա անդամ, իրեն հոգի մարդ ունեին, զրո ձեն էին հավաքի,
Այսքան դարել է բանը, որ դարնոցի դիրեկտորից բանած գյուղապետ ասում է, մեծ ոչ քիֆիր է ինձ, որ դրանք ձեն չտա։ Այսքան մեր հավ ծառայությունները այդ պայն դարա ես գիտեմ ծառայ հայասեր մեր ազգի մասին ավելի շատ սկսեցին մտածել, որ անպայման լիշպի, հասկանում եք, ես ինձ համար զարմանալի էր մի բան, Կախարյան եկավ, այդ վաղ բան էր, ինչ էր, վարչապետ էր, այս Ղարաբաշյանը այդ վաղ աբարոնային մինիստր էր, այս մեր ժողովրդը, դրա կորետան 50-60 ռեյս, Թուրքիայից, Իսրայելից, Ուկրաինայից, Պակիստանից զենք կուարգեն, որ այդ մեր երեխեքը մահանային, սպանեին այդ զենքով մեր երեխեքին։ Այդ Ղարաբաշվիլում Գախարյանից մենք քիչ նեղացան, Սաղաշվիլու երրորդ չորրորդ օրը կարվի ասացի ինչի՞ պես խորը նեղացան։ Երկրորդ մեր ժողովրդին երբեր այդպես մեծ ազատություն տված, այս մեր իրավիճակը նայողներն այսքան այդ ԿԳԲ-ի այդ հատուկ ծառայությունից, որ համբարձ իրանք սերմացին ժողովրդի մեջ ավելանքը, Սաղաշվիլին ես էր սա, առաջին ես ձեզ էլ ասեմ, չեմ ուզում հիշեցնել, Սաղաշվիլին կազմի դեմ իշխանության ժամանակ երևի միակ ես է Էդվարդ Ջավախտում, ուրիշ նշանավոր պայքարում էր, միակ։ Հիմա այդ հարցը չի կարելի ուղղել, ինչի՞, գիտեք ինչի, քանով ես եմ պայքարել, ես դրանցից ոչ մի բոնուս չեմ ստացել, ոչ էլ ուզեցել եմ, ոչ էլ սպասելիք ունեմ, իմ մեր բոնուսը պետք է քաղաքացիական զբաղվող բոնուս դեմին մեր ժողովրդի շահերը, մեր բնակչության շահը, ուրիշ ոչ մի բան չկա, եթե չի կարող լինել։ Այ ես էլ եմ պատկերվում, եթե մենք ժամանակ քիչ կորցնեինք այդ Սաղաշվիլու ասածի մեր սուտ ազգայինական այդ խոսքերին կամ բան, մենք բավականին հզորացած կլինք։ Իմ բանը շատ ուրիշ չի կա Հայաստանի այդ 25 տարվա, որ կանալես միացնում տարածաշրջանի ամենալավ բանակն է, տարածաշրջանի ամենալավ գործարանն է, տարածաշրջանի ամենաառաջավոր վարսավիրանոցն է, կամ ինչ գիտեմ շահորմանոցն է։ Ուրեմն, իր Հայաստանը նա այլ մեծ պրոբլեմների դեմ է կանում։ Եթե պետական ուղին գնում է միայն իրան ռեկլամա անելը, ուրեմն բոլորին համար պետք է պարզել, որ ինչ-որ մի բան այդ չի։ Այսինքն, գոնե պետական հայերը, ով պետք է պատասխան տա այդ իրավիճակի համար, պետք է գլխի գան, պետք է իջնեն ներքև, հասկանան, որ իրանք պրոբլեմ դա չի կարելի ներ ասածից նեղանալ, ասել, իր Սաղաշվիլին ինչ ասել, ասել, տարածքային ամբողջականություն, ասել, այսինքն ինքը ինչ մեր ժողովրդը սպասում էր, Սաղաշվիլին ասել, դա կարելի սկսել էր Ղարաբաղը հայերը, նա, այսինքն ասեցյան ու բաններ, աբխազաներ, ուր եթե ես եմ ասում, երբեն տարածքային ամբողջականության կողմնակից չեմ, ուրեմն, բայց ոնց ասես, երկրորդին ես չեմ հասկանում, ու ամենաշատ ինձ համար հետաքրքիր Սաղաշվիլի վրա ջղայնացած էին այդ ազգային արմով այն մարդիկ, որ ամենաշատ իր ժամանակ օգտվել է, թանանով է զբաղվել, լապերը կառուցել են իրանց սիրտի երեխեքի համար, ոչ մի բան։ Եզրափակելով մեր զրույցը, պարոն Ռայսյան, ինչպիսին եք կանխատեսում ընտրությունների օրը, ինչ է սպասվում մեզ, ինչ արդյունքներ ենք արդյունքներ։ Արդյունքները, ես հույս ունեմ, որ մեր ժողովրդի ողջամտությանը վրա է հույսիս, իրոք պիտի գնալու 21-րդ տարին է, դա տեսան են ձևով չի ստացվի, այդ մտնելով, ոչինչ չեմ ուզում, էլ վատ խոսքի ասել, գիգնաստելով, քզնելով, մարդ կողելով չի ստացվի, իսկ գնալով մեր պրոբլեմները սրվում են ու ավելանում են։ Այդ ես իրաց առաջում, այդ մի անգամ, սա Վրաստանը դուք տնդա է, Ջավախի հայ բնակցունը, Վրաստանի Ջավախիտի տարածքի բնակցունը հագա է, որ սրանք էլ զարմանան, ասել, վայ, սրանք էլ են իրանց մարդ սկացին, որ սկսել են իրանք իրանց հարգել, հլարնայինք դի ինչ հայր է, հնոր մեզ հիմա չին ճանաչում, ճանաչում է մեր գողոքի պատասխանատում, որ իրանց չունեցած ավտարետ հետով ասել են մենք էտ տարածքին բանենք, ատվիճայի, բայց իրանք էլ ատվիճայի չեն, ատվիճայի են մարդիկ, որ այդ պեմքայի շինք է նստած, սրանց օգտագործում են, ժամանակ գտամաս, որ մի քանի օգու օգտագործեցին, դու սկսեցին, ժամանակ քանի, շատ մոտորը սրանց են գցելու, չնայած ես գիտեմ, որ այս ադրությունը իրանց վերջն է,
Ոչ ֆորմալ ղեկավարությունը Վրաստանի պիտի նա Իվանիշվիլի տունը տալից այդ վարչապետներով պիտի վեճտո։ Մեզ համար է դա անհրաժեշտ։ Ազգային փոխհարաբերություն նա մանավանդ հայերի համար կարող Ադրբեջանի համար լավ լինի, քանի որ նրանց նպատակներն ու մտքերն ու շին։ Այդ մեզ համար կատաստրոֆա է դիմանում։ Ինձ համար չէ, ինձ համար նույն է, սովորել եմ պայքարելու։ Իրանց համար է բա։ Այդտեղ մենք ոնց են փոխվում, առանց բացատրելու, եթե կարա կուսակցության նախագահին, կուսակցության ղեկավարը բան չասեն Թիֆլիսում, որ գիտեք, որոշում ենք կայացրել, կարա կաբինետը մտնեն հատուկ ծառայությունը, ասեն դու հետ հիմա ինքներն եք, եթե կուսակցության ղեկավար չի լինում, ուրեմն դա առաջնորդ չի, եթե իրա մարդ տեղ չեն տերը գոնը հաշվեն, ու այդ Գալացոնի համար էլ մեսիջա, որ տեսար ինքը ոնց գնաց, այ դու ես գիտես։ Ես դրա համար եմ ասում, որ ոչ թե մարդկանց հետ դեմով բաթ բանում եմ չէ։ Եթե իրանք իրանք ժամանակին հարգեին ու ճիշտ ձևավորեին, իրանց հետ հաշվին նստեին, այդ վաղ տարիքները մի բան է պետք։ Այդ հարցերն էլ որ կար չէ, մանր մունր հարցերի։ Մանր մունր հարցը գիտեք ինչի, իրանց համար ավելորդներան մեծ հարցերի, ինձ համար ինչի է մանր մուն։ Քանի որ այդ դրանք բոլորը շատ եթե լեգիտիմ, ճիշտ, ընտրված իշխանությունը կավ, ինքը այդ հարցերը կլուծի։ Ինչ չի կարաչի։ Պարոն Ռայսյան, ձեր եզրափակիչ խոսքը ընդրողին մեր։ Օկտեմբերի 2-ին ընդրողը գնալով վերցնելով ընդրյա քվյաթերթիկը ում է ընդրելու եւ ինչու։ 5 համարին ընդրեցի։ Եթե 5 համարին չեք ուզում ընդրել, որը ես քե պատճառներով, ուրեմն 41-ը մի քանդի ժողովուրդ։ Մենք միանգամից կարգերում ենք, իրավունք չունի Ջավախքը հայությունը ընդրել այն ուժին, որը իրան մարդուտեղ չի դնում։ Այսինքն դուք ձեր փորձով գիտեք, որ խնդրել է անարդյունավետի, աղաչել է, մուրացկանել, մենք մուրացկան ենք տալի։ Մենք պիտի մեզ վերականգնեցնենք մեր նամուսն ու թեսիպը, որ իշխանությունը, ով որ գա, գիտենա, որ մենք հավասար քաղաքացի։ Այդ ժամանակ դուք ձեր ամեն մի խնդիրը կլուծեք, ու հավեսում կլուծեք, դուք կլուծեք, ոչ մի գինը չխնդրելու։ Իսկ ադրությունները, դու գնալով, գնալով է 70-80% որ ասում են, Վաղոնք ջան, ես ճիշտ ասած, չեմ տեսնում առաջ ընթացք, եթե սրանք էլի, նու վերջի սրանց բանն է, խաղան է, դրա համար են իրան ֆայդանքավոր, զորով են անելու է, նու հասմին էլ սպասում են բաները, իհարկե իրանք շատ վատ կվերջացնեն։ Հասկանալի է ձեր տեսակետը։ Եթե նորմալ ընտրությունները կազմակերպված լի չկերծած, մենք իրար թշնամությունը չենք ունենա։ Իսկ բոլորն էլ գիտեն, ես արժանին են անարժանին։ Բայց եթե ցուցակը գերում են վերևից ու ստիպում են բոլորին իրանց ռեսուրսներով, դա ասեն, այսինքն մեր ժողովրդին հնար չի տալու։ Իրանք բան են, դատապարտված են, ապրիչան են, ասում են, ոնց էլ անենք, մեկը ցուցակը գերում են, դա ասեն։ Ես չեմ ասում, դա նույն բանն է, ոնց որ ասես, եթե պիտի մերնես, էլ ինչի ես ծնվել։ Բոլորը պիտի մերնեն, բայց մերնելու ծուցանվելուց մեջ տեղը դու կյանք էլ է, պիտի դասավորեցին, որ դու կյանք էլ, դու կարևորն էլ ես, դոմինանտը դու էլ ես, կու տարածք է, դու ժողովուրդ է, կու տեսարը, եթե չկա իմաստը, որ քաղաքացիությունը զբաղվում, այդ զբաղվում են մարդիկ։ Հասկանալի է։ Այսքանով եզրափակում ենք մենք մեր այսօրվա թողարկումը, տաղավարում աշխատում էր Աղունիկ Այվազյանը։